Հայկ Մամիջանյանը, պարոն Մամիջանյան, համեցեք, խնդրեմ։ Երրորդ օրն է շարունակ խախտված սուվերենությամբ երկրի պարլամենտում մենք ստիպված ենք հակադարձել որոշ գործիչների խոսացածին։ Նախ սկսենք առաջին կետից։ Պարոն Պապայան, հետագայում երբ որ փորձեր կատարեք ինձ հակադարձելու, անվանական դիմեք, թավախենալուչ։ Ես վստահ եմ, որ դուք հանրապետականի կրծքանշանը ու ձեր դուխով կեպկան իրար կողք մի տեղ պահել եք, որ երբ որ ժամանակը գա հետ հանրապետականինը հակնեք, որը մենք ձեզ թույլ չենք տա։ Բայց անվանական դիմեք, որևէ խնդիր չկա։ Առաջին, երկրորդը, եկեք փաստենք, որ պարոն Պապոյանը համաձայնեց ինձ ելույթի ողջ հատվածին, մասնավորապես ինձ ամենաշատը հետաքրքրում է 190 միլիոն դոլարանոց սելֆին, ու հակադարձեց մենակեն հատվածին, որը վերաբերվում էր իր անձին։ Հիմա ձեր անձի մասին։ Այո, հանրապետականը ունի հոյակապ կադրային ներուժ և ողնաշությանը մտնում է դրա մեջ։ Միանշանակ։ Ես ուզում եմ հիշեցնեմ այն ժամանակները, երբ որ դուք ժող ինստիտուտում, ՀՊՏՀ-ում հերթ էիք կանգնած, որպեսզի սեղմեք Արմենաշոցյանի ձեռք։ Լուսանկարները, թե դուք ինչ հպարտությամբ էիք կրում հանրապետականի զինանշանը, գիտեք, այդ զինանշանը այդպես էլ պետք է կրել, կան համացանցում ու եթե այս ժամանակ ունենամ, եթե չափսոսեմ իմ Facebook-յան էջը, այսօր կտեղադրեմ։ Բարի, ես ուզում եմ Արմեն Աշոտյան դառնալ կամ Աշոտ Նավասարդյան կամ Անդրանիկ Մարգարյան կամ Վազգեն Սարգսյան, հանրապետականում դժվար չի ընտրել ռոլ մոդել, որի նման փորձես կառուցես քաղաքական կարիերան։ Բա դուք ինչ եք ուզում դառնալ, պարոն Պապայան։ Մարդ, որ հանձնել է մեր հայրենիքի 75%-ը, ես բացարձակ ծիծաղալու բան չեմ տեսնում եմ փաստի մեջ, որ մեր հայրենիքի 75%-ը հանձնված է։ Ну, դուք տեսնում եք ինչպես հասկանում։ Մարդը, որ 5000 զոհի պատճառը դարձել, ձեր տված պաշտոնականով 4000։ Իմիջայլոս, դուք երեք խոսեցիք, որ չի կարելի ավելացնել թվերը, ես մեծ սիրով հիմա հարցում կանեի։ Ձեր խմբակցության, պարզապես չեմ ուզում կարգը խախտեմ, ձեր խմբակցության պատգամավորների մեջ եւ կհարցնեմ, քարորիայի ընթացքում քանի զոհ ա եղել։ Վստահաբար մեծ մասը տասելու եք կեղծ թիվ, որտեղ շատեր է այդ կեղծ թիվը եթերով ասել եք, գուցե իրական թիվը չիմանալով։ Դուք ինչ եք ուզում դառնալ։ Ուզում եք դառնալ մարդը, որ խախտել է մեր սահմանների անվտանգությունը։ Ուզում եք դառնալ մարդը, որ մուրում է խաղաղություն։ Եթե դա եք ուզում դառնալ, որևէ խնդիր չկա։ Նաև փաստեմ հետևյալը, որ դուք ժամանակին երազել եք դառնալ հանրապետականից պատգամավոր, դա չի ստացվել, որովհետև դա բավական բարդ է հաշվի առնելով հանրապետականի կոնկուրենցիա, բայց բավական հեշտ ստացվել է ԿՊ-ով։ Դահլիճում ինչքան գիտեմ, բացի պրոֆեսոր Չարչյանից այլ բժիշկներ էլ կան, իրենք երևի թույլ չեն տա ստեմ, որ երազախապությունը բուժվող հիվանդություն է, պարոն Պապայան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։